Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, առողջություն եմ ցանկանում բոլորիդ։ Խնդրում եմ գրանցվեք, տարածեք, հավանեք։ Այսօր ես ուզում եմ ձեզ ցույց տամ մեր հանրահայտ քսուկներից մեկը, որին շատերը ծանոթ են, կոչվում է Անահիտ քսուկը, ունի այսպիսի տեսք։ Ինչու Անահիտ, դա դրել ենք մեր Անահիտ դիցուհու պատվին։ Հարգելի բարեկամներ, քսուկը պատրաստված է լրիվ բնական միջոցներից, որպես հիմք հանդիսանում է ընկույզի յուղը և մեղրամոմը, ավելացրած նաև բույսերը, որից պատրաստվում է քսուկը։ Քսուկը նախատեսված է, ունի հակաայտուցային, հակաբորբոքային, ներծծող, ցավազրկող, ավշային և այրան շրջանառությունը բարելավող հատկություն։ Այն օգտագործվում է մաշկային հիվանդությունների համար որպես կոսմետիկ միջոց, լավացնում է մաշկի այրան շրջանառությունը, տալիս է փայլ, էլաստիկություն, մաշկին մաքրում է մաշկի պիգմենտային բծերը, մաշկի վրայի սպիները, ինքը ունի նաև ներծծող հատկության շնորհիվ օգտագործում է հետվնասվածքային, հետվիրահատական, հետայրվածքային կելոիդ սպիները վերացնելու, փափկացնելու և ներծծելու համար։ Օգտագործում է նաև տրոֆիկ խոցերի համար, հրաշալի միջոց է տրոֆիկ խոցերի, երկարատև չբուժվող վերքերի, թարախային վերքերի համար, ինչպես նաև մաշկի բշտիկների, պզուկների համար։ Ինչպես եք օգտագործում դեմքին, որպես քսուկ քսում եք դեմքին, մաշկին, իսկ վերքերի և այրվածքների համար, այրվածքները բուժվում են անհետք, ինչպես նաև կարմիր քամին։ Դրա համար դնում եք վիրակապ, քսում եք բարակ շերտով թանզեփի վրա, մարլայի, և դնում եք վիրակապ օրը 1-2 անգամ։ Առողջություն եմ ցանկանում բոլորիդ, եթե կունենաք հարցեր, կարող եք ուղղել հարցերը, գրեք ձեր կոմենտները և տեղեկատվության և բուժման համար դիմում եք Պուշկինի 38, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։